Շողակաթի եթերում մշակութային ազդագրի շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Բարև ձեզ։ Մեկնարկել է ֆրեսկո արդի արվեստի եւ հոգեվոր ֆիլմերի միջազգային փառատոնը։ Ամփոփվել է Թումո կենտրոնը եւ ԱՄՆ դեսպանատան կազմակերպած երիտասարդ վավերագրողների նախագիծը։ Ինչու են քնարել Սերբարը հարցի պատասխան իմացել են Էլբակյան թատրոն այցելողները։ Տիկնիկային թատրոնում էլ հանդիսատեսը դիտել է «Մենք ենք ներառական թատերախմբի» նոր բեմադրությունը։ Այս եւ այլ թեմաների մասին է, որ պատմելու ենք առաջիկա րոպեների ընթացքում։ Հունիսի 20-ին Հայաստանում առաջին անգամ մեկնարկեց ֆրեսկո արդի արվեստի եւ հոգեվոր ֆիլմերի միջազգային փառատոնը։ Փառատոնի մասին ողջ տեղեկատվությունը հասանել է fresco.am պաշտոնական կայքէջում։ 10 օր Երևանում եւ Հայաստանի մարզերում ցուցադրվելու են մարդասիրություն, խաղաղություն եւ համերաշխություն քարոզող ֆիլմեր։ Ցուցադրումներից բացի կազմակերպելու են նաեւ հանրային քննարկումներ։ Ֆրեսկո արդի արվեստի եւ հոգեվոր ֆիլմերի միջազգային փառատոնի շրջանակներում Հայաստանում են տարբեր երկրներից ժամանած կինոգործիչներ։ Բացման արարողությունից ժամեր առաջ ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ընդունեց փառատոնի հյուրերին, զրուցեց փառատոնի առանձնահատկությունների մասին եւ ողջունեց դրա կազմակերպումը։ Ունիվո очень мудрые и добрые глаза։ Նա իմաստուն ու բարի աչքեր ունի։ Նա մեզ նվիրեց իր ժամանակը եւ խոսեց մեզ հետ պատմության մասին։ Շատ մեծ տպավորություն թողեց իր հանգստությամբ, իր իմաստությամբ։ Մեր հանդիպումը շատ ջերմ էր։ Ես անգամ չէի էլ կարող երազել մինչ այդ, որ կհանդիպեմ իրեն։ Երջանիկ օր էր ինձ համար։ Не мечтала даже встретиться и увидеться с ним. Вот сегодня у меня такой очень счастливый день. Կարապիլեջում են հավաքվել կրոնական եւ ազգային տարբեր պատկանելության մարդիկ։ Բոլորին համախմբել են նույն գաղափարները՝ սեր, հանդուրժողականություն, մարդասիրություն։ Ֆրեսկո հոգևոր ֆիլմերի փառատոնը հենց այդ արժեքներին ծառայելու նպատակով է կազմակերպված։ Հոգևոր ֆիլմերի փառատոնի ցուցադրությունները հիմնականում բացօթյա են լինելու։ Կազմակերպիչների խոսքով, այդպես ավելի հաճելի ժամանց կապահովեն եւ մտածելու առիթ կտան։ Фестиваль призван отобрать фильмы, которые чистые, светлые. Այս փառատոնն ընտրում է այն ֆիլմերը, որոնք մաքուր են, լուսավոր։ Բնական է, որ եթե մարդիկ լավ ու բարի ֆիլմեր դիտեն, բոլորս մի քիչ ավելի բարի կդառնանք։ Фильмы мы станем все чуть-чуточку добрее. It's a festival of modern art, in addition with Փառատոն, որը ռոպագանդում է մարդասիրական արժեքները։ Սա հենց այն է, ինչի կարիքը մենք շատ ունենք, եւ ավելի հեշտ է իրականացնել այդ ռոպագանդան հենց ֆիլմերի միջոցով։ And especially it's easy to do it in a film. Սպասվում է յուրատեսակ կինոարշավ մայրաքաղաքում եւ մարզերում եւ ոչ ավանդական մոտեցում փառատոնի բոլոր փուլերում՝ կինոդիտումից մինչեւ միջոցառումների անցկացման վայրեր, նստարանից մինչեւ մրցանակ։ 10 օր շարունակ շուրջօրյա բացօթյա ցուցադրություններ են սպասվում քաղաքի մարդաշատ վայրերում, այգիներում, եկեղեցիների բակերում։ Կինոարշավ կանցկացվի նաև մարզերում, ցուցադրությունների համար կընտրվեն Հայաստանի պատմամշակութային կարևոր կենտրոնները։ Փառատոնը նախաձեռնել են Ֆորմիկա Art Production կազմակերպությունը եւ Ծիածան հասարակական կազմակերպությունը Արարատյան հայրապետական թեմի օգնությամբ։ Այս փառատոնը այն հարթակն է, որտեղ պիտի անպայման ընդգծվի կրոնական հանդուրժողականության սկզբունքը, ինչպես գաղափարական տարածայնությունների, պատկերացումների տարածայնությունների, այստեղ այսինքն այս փառատոնի նպատակը հենց այդպիսին է, ինքը բաց է բոլորի համար, մարդկանց, ովքեր որ կրողն են հոգևոր ու բարոյական արժեքների։ Ես շատ եմ գնահատում այս փառատոնի թեմատիկան։ Բոլորը կարծում են, որ միայն կրոնական ֆիլմեր են, բայց ոչ։ Բարի ու խաղաղ ծրագրերի ու ֆիլմերի համար է ստեղծված այս փառատոնը։ Կարծում եմ, որ սա շատ կարևոր իրադարձություն է։ Պետք է նմանատիպ փառատոներ շատ լինեն։ Ֆրեսկոյի նպատակը ոչ միայն հոգևոր մարդասիրական ասելիք ունեցող համաշխարհային կինոնմուշների ցուցադրությունն է, այլև դրանցում արծարծված հարցերի շուրջ առողջ եւ ազատ հանրային քննարկումներ կազմակերպելը։ 17 օրերի ընթացքում կցուցադրվի մոտ 6 տասնյակ ֆիլմ, մրցութային կլինեն ընդամենը 21-ը։ Բոլոր ֆիլմերի ցուցադրությունից հետո կկազմակերպեն հանդիպումներ եւ քննարկումներ։ Մարինե Քոչարյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ ԱՄՆ դեսպանատունը եւ Թումո կենտրոնը երիտասարդ վավերագրողների համար անցկացրել են փաստագրական ֆիլմերի նախագիծ։ Մասնակիցներն անդրադարձել են Հայաստանում առկա սոցիալական եւ քաղաքական խնդիրներին։ Երիտասարդները նախ մասնակցել են դասընթացների, որոնք վարել են Հայաստանի ու արտերկրի մասնագետներ, ապա իրենց ֆիլմերը ներկայացրել մրցույթի։
Արդյունքներն ամփոփվել են Մոսկվա կինոթատրոնում։ Հիմա այն գրուտը, չէ՞, նա հետևի օփետնա, որ մենք քնիկապտուտ վրաստա։ Հայ-վրացական սահմանին գտնվող Ջիլիս գյուղի երեխաները ոչ մի կերպ չեն հասկանում, ինչու 1 կիլոմետր հեռավորության վրա ապրող հարազատին տեսնելու համար պետք է կտրել անցնել 100 կիլոմետր։ Բանն այն է, որ հայ-վրացական սահմանին կան գյուղեր, որոնց մի մասը Հայաստանում է, մյուսը Վրաստանում։ Մարդիկ իրար այցելելու համար ստիպված են գնալ Ալավերդի, այնուհետ Բագրատաշեն։ Պետք է հատել հայ-վրացական սահմանային անցակետը, հետո էլի երկար ճանապարհ կտրել հայտնվելու համար նույն իրենց գյուղում։ Ծիծաղելի ու վշտալի պատմություններ են իրականում, ասենք մարդը մի կիլոմետրի պատճառով իր հարազատին տարիներով չի տեսնում, հարազատի թաղմանը կամ հարսանիքին չի մասնակցում, էլի շատ պատմություններ, մշակութային խնդիրներ, եկեղեցին մնացել է մյուս կողմում, ոչ ոք չի հետևում։ Ֆիլմը իրականացնելու միտքը եկավ այն ժամանակ, երբ ես ու Սոնան միասին խոսում էինք ընդհանուր սահմանների մասին, աշխարհում գտնվող բոլոր սահմանների մասին, թե իրականում ինչի համար են դրանք, ինչքան կարող են խանգարել դրանք սովորական մահկանացուներին եւ Մարինե Քոչարյանն ու Սոնա Քոչարյանը ընկերուհիներ են, միասին պատրաստել են ինչպես անցնել Ջիլիզից Ջիլիզ ֆիլմը։ Մասնակցել են Թումո ստեղծարար կենտրոնի ու Միացյալ Նահանգների դեսպանատան երիտասարդ վավերագրողների համար հայտարարված մրցույթին։ Ֆիլմ, որի անվանումն է How to Cry։ Ջիլիզից Ջիլիզը հաղթող է ճանաչվել լավագույն ֆիլմ անվանակարգում։ Մարինեն ու Սոնան ստացել են գլխավոր մրցանակը։ Մեկնելու են նահանգներ մասնակցելու փառատոնի, նաև լուսանկարչական նոր ապարատ ունեն։ 17-ից 26 տարեկանների համար հայտարարած մրցույթին մասնակցել է 28 ֆիլմ։ Միջազգային ժյուրին նախառանձնացրել է 14-ը, դրանցից հաղթող են ճանաչվել 3-ը։ Հոգեբուժարանում ապրող մարդկանց կյանքը ներկայացնող «Գեղեցիկ մարդիկ» ֆիլմի հեղինակ Արամ Կիրակոսյանը հաղթող ճանաչվեց «Լավագույն պատմություն» անվանակարգում։ «Լավագույն կինեմատոգրաֆիա» համարվեց «Իմ տնից սկսվող հայրենիքը» ֆիլմը, որի հեղինակը Ավետիս Ավետիսյանն է։ Ֆիլմը պատմում է հայ-ադրբեջանական սահմանամերձ գյուղի մասին, գյուղ, որի անդորը պարբերաբար խախտում են պայթյուններն ու կրակոցները։ Հաղթող ճանաչված այս երկու ֆիլմերի հեղինակները տեսախցիկներ ստացան։ Ժյուրիի հատուկ պատվոգրերի արժանացան Խաչատուր Թովմասյանը «Մենք» և Հովհանես Իշխանյանը «Ընտանեկան ալբոմ» ֆիլմերի համար։ Մրցույթին նույն հարթակում հայտնվել էին և ուսանողական նստարանից առաջին քայլերն անող վավերագրողներ և որոշակի ճանապարհ անցածներ։ Ես արդեն, որ մասնակցում եմ ընկերական կաղացը ստեղծեմ, արդեն նորախություն եմ համար, դրա համար ես արդեն հաղթել եմ ջանով։ Մինչ մրցույթին մասնակցել է երիտասարդ վավերագրողները, Թումո ստեղծարար կենտրոնում դասընթացների են մասնակցել, որոնք վարել են Հայաստանի ու արտերկրի մասնագետներ։ Միջազգային ժյուրիի անդամները երիտասարդներին հորդորեցին անպայման շարունակել սկսած գործը, անկախ նրանից հաղթել են թե ոչ։ Դեսման Ջոն Հեֆերնը նշեց, որ ծրագիրն իրագործելու համար նախ ընտրել են տեղական լավ գործընկերոջ, իդեմս Թումո ստեղծարար կենտրոնի։ Հաստատության ղեկավար Մարիլու Փափազյանի խոսքով երիտասարդ վավերագրողները արժանի են վստահության, նրանք գերազանցել են իրենց սպասելիքները։ Շատ ավելի լավ արդյունքներ կարողացան ապահովել։ Աննա Թամրազյան, Արտաշես Մաթևոսյան, մշակութային ազդագիր։ Օրերս Էդգար Էլբակյան թատրոնում կայացավ «Ինչու են քնարել Սերբառը» ներկայացման պրեմիերան։ Բեմադրության հիմքում Էդուարդ Օլբիի «Ինչ էր պատահել գազանանոցում» պիեսն է։ Ամերիկացի դրամատուրգի այս գործն առաջին անգամ բեմադրվել է Գերմանիայում 1959 թվականին, բայց այսօր էլ չի դադարում մեր օրերին բնորոշ խնդիրներ վերհանել։ Գրիմի վերջին շտկումներ, բեմելից առաջ խորհրդանշական աղոթքի խոսքեր, հուզմունք և կենտրոնացում։ Ներկայացումն սկսված է։ Ներկայացման հիմքում օտարված անհատի ողբերգությունն է ու հասարակության անտարբերությունը։ Բեմադրող ռեժիսոր Արմեն Էլբակյանն ասում է, պատահական չէ երիտասարդ դերասանական կազմի ընտրությունը, քանի որ ներկայացման մեջ հնչող հարցերը հասցեագրված են նրանց։ Իմ կարծիքով սա 20-րդ դարի լավագույն դրամատիկական գործերից մեկն է, և այս գործը ընդհանրապես աշխարհում համարվում է 20-րդ դարի Համլետը, այսինքն մեր ժամանակների Համլետը։ Գործը
այսօր արդեն կարելի է դասական համարել, բայց նա այնքան արդիական է, որ այս մեր օրերին էլ է համապատասխանում այն ասելիքը, որը կրում է իր մեջ ստեղծագործությունը։ Անընդհատ մեր կյանքը ինչ-որ շտապողական է դարձել, ու անընդհատ ինչ-որ բաներ ենք ուզում հասցնենք, ու այդ պատճառով ինչ-որ երևույթներին անտեսում ենք, երևույթները կատարվում աշխարհում, չգիտեմ, շատ վատ բաներ ա լինում, բայց մենք դենց մենակ արձագանքում ենք սոցիալ կետ, սոցկայքերով եւ այլն եւ այլն։ Մեկ գործողությամբ ներկայացման մեջ 4 կերպար կա. անտարբեր Փիթերը, զրույցի կարիք ունեցող Ջերին եւ երկու ուրվական, Ջերի իմանկության եւ պատանեկության հուշերը։ Մեկ ժամվա ընթացքում դերասանները ներկայացնում են կյանքի մի պատմություն, որ դահլիճում նստած յուրաքանչյուր մարդու ստիպում է անդրադառնալ սեփական կյանքին, իրենց շրջապատողների անտարբերությանն ու անտեղի հետաքրքրասիրությանը, ինչպես նաև ամենաթողությանը։ Մենք պիտի բացատրենք ու մենք պիտի ցույց տանք, թե ինչի համար են քնարել սեր բառը, ու ես մեծ հույս ունեմ ու մեծ ցանկություն ունեմ, որ այս ներկայությամբ բոլորը հասկանալու են, որպեսզի անտարբերություն չլինի, որպեսզի սերը լինի գերակշռող եւ մարդիկ սրտացավ լինեն մեկը մյուսի նկատմամբ։ Մենք այս ներկայությունը բեմադրելիս աշխատել ենք Ջերին դառնանք մենք, այսինքն մեր միջի Ջերին հանենք, ու դուք դա կտեսնեք բեմում, որտեղ մեզնանից յուրաքանչյուրը եւ Ջերի է եւ Փիթեր, ոնց որ յուրաքանչյուրը եւ մարդասպան է եւ հոգեվորական, հա, մենք մեր միջից հանել ենք այդ Ջերին։ Ողբերգական մահ, հոգեկան ցնցում, կերպարանափոխություն, մարդիկ հեռանում են վերաիմաստավորելով կյանքն ու մահը։ Ստելա Գևորքյան, Վարդգես Մանուկյան, մշակութային ազդագիր։ Մենք ենք ներառական թատերախումբը տիկնիկային թատրոնում նախորդ շաբաթ ներկայացրեց Վիլյամ Սարոյանի պատմվածքների հիման վրա բեմադրված «Ես և դու» պիեսը։ Ծրագիրը նախաձեռնել էին Մանկական զարգացման հիմնադրամը և ԱՄՆ Պետքարտուղարության հասարակայնության հետ կապերի գրասենյակը։ Նպատակն էր արվեստի միջոցով կոտրել կարծրատիպերը հատուկ կարիքներ ունեցող երեխաների նկատմամբ և խթանել նրանց ինտեգրումը հասարակություն։ Վիլյամ Սարոյանի պատմվածքների հիման վրա ստեղծված այս ներկայացումը մարդասիրության հավասարության մասին է։ Բեմում 28 դերակատար կա, ամենակրտսերը 6 տարեկան է, ավագը 21։ Մանկական զարգացման հիմնադրամի «Մենք ենք» թատերախմբում միասին խաղում են հաշմանդամ և ոչ հաշմանդամ երեխաներ։ Այս ներկայացման անունը «Ես ու դու» խորհրդանշում է ընկերների միասնությունը։ Նրանցից յուրաքանչյուրն ինչ-որ առանձնահատկություն ունի, բայց բոլորը միասին մի մեծ ընտանիք են կազմում։ Կարևորը, որ բոլոր մարդիկը ոչ թե միայն մարդկանց հետ շփվեն, որոնք խնդիրները չեն երևում, այլև նաև շփվեն բոլորի հետ, հատկապես երևացող խնդիր ունեցող երեխաների և մարդկանց հետ։ Ծրագրում ամենամեծ ձեռքբերումը, որ մենք նոր ընկերներ ունեցանք ու սովորեցինք շփվել այնպիսի մարդկանց հետ, որոնց հետ երբեք չեն կառնչվել։ Ես շատ եմ սիրում բեմը, շատ եմ սիրում թատրոնը, և ես ինձ ազատ եմ զգում, ազատություն է տալիս ինձ այդ ամենը։ Ինչ իմանաս, մեկ էլ առիթ կլինի, տեսնելու այս ամենը, իհարկե կլինի։ Սա «Մենք ենք» թատերախմբի արդեն 4-րդ բեմադրությունն է։ Ամեն անգամ դահլիճում տեղերը չեն բավականացնում։ Երեխաների մարդասիրական ուղերձները գրավում են հանդիսատեսին։ Բեմի վրա մոռացվում են կարծրատիպերը։ Յուրաքանչյուրն իր կարևոր դերն ունի։ Բոլորն ազատ են եւ հավասար։ Ծնողներին ինձ երեխաներին այլ աչքով են նայում, այլ աչքով են նայում շրջապատը երեխաները։ Երեխաները իրենք իրենց այլ կերպ են նայում եւ ձեռք են բերում շատ ընկերներ։ Իհարկե դժվար է մտածողություն փոխել, որովհետեւ անգամ ոչ հաշմանդամություն ունեցող մարդկանց համար են հասարակություն դժվար ապրելը, պայքարները բարդ են, բայց մենք ուղղակի պետք է մի քայլ առաջ նայենք։ Երևանի հանդիսատեսն ուրախությամբ ընդունեց «Մենք ենք» թատերախմբի նոր ներկայացումը։ Առջևում մարզային հյուրախաղերն են։ Սարոյանական բարի ու լուսավոր ներկայացմամբ թատերախմբի հաջորդ կանգառը Ալավերդին է։ Նշան Աբասյան, Արտաշես Մաթևոսյան, մշակութային ազդագիր։ Մայրաթորի Հովանու ներքո գործող Քանաքեռի մանրանկարչության արվեստի կենտրոնում բացվել է տարեվերջյան ցուցադրությունը։
Սաներից շատերի համար կենտրոնում սովորելը որոշիչ է եղել մասնագիտության ընտրության հարցում։ 1993 թվականին հիմնադրված այս կենտրոնում այսօր մանրանկարի 2 և գեղանկարի 1 դասարան կա։ Սաների թիվը տարեցտարի ավելանում է։ Նախատեսվում է հաջորդ ուսումնական տարում 2 նոր դասարան բացել։ Քանաքեռի մանրանկարչության արվեստի կենտրոնում տարեվերջյան ցուցադրություն է, իսկ սա նշանակում է, որ սաներից շատերն այսօր ավարտում են կրթօջախը։ Անին էլ այդ 11 շրջանավարտներից է։ 4 տարի մանրանկարչության արվեստի գաղտնիքներին ու վարպետությանը տիրապետելուց հետո որոշել է գծանկարով զբաղվել։ Սաներից շատերն ավարտելուց հետո ընդունվում են տարբեր բարձրագույն ուսումնական հաստատություններ, արդեն իսկ տիրապետելով դասական մանրանկարչության բոլոր կանոններին։ Խնդիր չի դրվում, որ իրանք լավ նկարեն, ճիշտ նկարեն, որտեվ երեխային դա չի կարևորը, կարևորը այդ կարողանա ստեղծագործել, ամենակարևորը դա է։ Այս տարի ավակսաները ծանոթացել են իմպրեսիոնիզմին, արվեստում այդ ուղղության դերին, իմպրեսիոնիզմի ներկայացուցիչների կյանքին ու գործունեությանը։ Սկզբունքներն ու տեխնիկան հնարավորինս արդյունավետ յուրացնելու համար Սերգեյ Գալստյանը սաներին ազատ պատճենելու հնարավորություն է ընձեռել, այնպես որ Կլոդ Մոնեի աշխատանքների պատճենները ևս տեղ են գտել տարեվերջյան այս ցուցահանդեսում։ Մյուս տարի նախատեսում ենք անպայման բացել 1 կամ 2 դասարան, ուզենանք ավելացնել կտորի գեղարվեստական ձևավորման և փայտի փորագրության դասարանը։ Նոր դասարաններ բացելու հնարավորություն մանրանկարչության արվեստի կենտրոնն արդեն ունի։ Սաներն այնքան են վարպետացել, որ կարող են իրենց աշխատանքները թղթից այլ նյութերի վրա տեղափոխել։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Նոր գրքերը ներկայացնող մեր ավանդական շարքն այսօր հատկապես փոքրիկներին կհետաքրքրի։ Զանգակրատարակցությունը հետաքրքիր նախաձեռնությամբ է հանդես եկել, առաջարկելով նրանց ամառային ընթերցանության ծրագիր։ Բացի այդ, զանգակը շարունակում է նոր գրքեր լույսընծայել փոքրիկ ընթերցողի համար։ Այս ամենի մասին մեր հաջորդ տեսանյութում։ Ով չի ճանաչում Ալիսին, Չեշիրյան կատվին ու Սպիտակ ճագարին, ոչինչ չգիտի Անգլիայի մասին։ Ալիսը հրաշքների աշխարհում գրքի հերոսները կենթանի են, իսկ նրանց փառքը հարատև։ Բացառիկ ձևավորմամբ և տպագրական նոր որակով զանգակրատարակցությունը ներկայացնում է հրաշապատում ժանրի ամենաարտասովոր ու հանելուկային հեքիաթներից մեկի նոր հրատարակությունը։ Փիլիսոփայական կատակներ, բառախաղեր, հանրահայտ դարձած մեջբերումներ, կախարդական սյուժե, հեքիաթ, որ թույլ չի տալիս մոռանալ հրաշքների մասին ու զարգացնում է երևակայությունը։ 1860-ականներին Օքսվորդյան քոլեջներից մեկի մաթեմատիկայի պրոֆեսոր Լյուիս Քերոլ, գրական կեղծանունով ավելի հայտնի Չարլզ Լյուդվիգ Դոջսոնը, հրաշալի ու խորհրդավոր հեքիաթն սկզբում սկսել է մտերիմների նեղ շրջանակում պատմել, համապատրաստից։ Առաջին ունկնդիրները ընկերոջ դուստրերն էին։ Գրքի առաջին տպագրությունից գրեթե 150 տարի է անցել, բայց այն շարունակում է հուզել և մեծերին, և փոքրերին։ Իտալացի նկարչուհի Մանուելա Ադրիանիի նկարազարդումներով նույն շարքի շրջանակներում հայերեն լույս է տեսել Կարլո Կոլոդիի Փինոքիո հեքիաթը։ Եթե սովորաբար նկարազարդումը տեքստի մեկնություն է, այս դեպքում կարծես հակառակն է ստացվում։ Տեքստը հանդես է գալիս որպես այս գունագեղ վիրտուոզ նկարների մեկնություն։ Դեև աշխատել ենք տեքստի գեղարվեստական որակը պահպանել։ Այս տեքստի հեղինակը իհարկե Լուիս Քերոլը չէ, ոչ էլ Փինոքիոյի դեպքում Կարլո Կոլոդին։ Այս շարքերը կոչվում են ըստ այս հեղինակի։ Երկարակիտ փայտե տղան երազում էր մարդ դառնալու մասին, նա անցնում է բազում փորձությունների միջով, իսկական մարդ դառնալու համար փոխվում, կամակոր ու անպատասխանատու փայտե տիկնիկից հետս հետե վերածվելով իսկական տղայի։ Ընդգծված մեծ չափս ունեցող նոր մանկական գրքերը զանգակի և իտալական գործակալություններից մեկի համատեղ հրատարակությունն են։ Նոր թարգմանությամբ լույս են տեսել իտալացի հրաշալի մանկագիր Ջանի Ռոդարիի 2 հայտնի հեքիաթները՝ Չիպոլինոն ուրախ և աշխույժ փոքրիկ սող տղան, որ պայքարում է անարդարության և հարուստների դեմ պաշտպանում աղքատներին։ Խիզախ ու քաջ հերոսներն ըստեյության հեղափոխություն են անում իրենց մրգաբանջարեղենային երկրում։ Ռոդարիի ցանկացած գրքի հիմքում ուրախ խաղն է։ Բարդ ու արտասովոր երևույթների մասին նա կարող է պատմել միաժամանակ ուրախ և լուրջ։ Իրականության հետ կապ չունեցող պատմությունները կարևոր և օգտակար գիտելիքներ են փոխանցում մանուկ ընթերցողին։ «Ես փորձում էի բարերից խաղալիքներ պատրաստել», այսպես է հիշում իր գրական կարիերայի սկիզբը սկզբում ուսուցիչ, հետո լրագրող, այնուհետև միայն մանկագիր գրողը։ Ջելսոմինոն Խապեբաների աշխարհում գիրքը հեքիաթային պատմություն է շատ բարձր ձայն ունեցող տղայի մասին։ Նրա կախարդական ձայնը պատեր է կործանում ու այլ հրաշքներ գործում։ Ռոդարիի հեքիաթներում ֆանտաստիկայի ու հեքիաթի ավանդույթների անսպասելի համադրության շնորհիվ
հրաշքը և փոխակերպումները իրական ու համոզիչ են դառնում։ Բնագրից են թարգմանությունները, այսինքն նոր, բոլորովին նոր տեքստեր են։ Իդեպ Ջելսամինո նախապետաների աշխարհում գրքույկում զետեղված են նաև որոշ տեքստեր, որոնք խորհրդային այդ միջնորդավորված հրատարակության մեջ չկային, այսինքն դրանք ոչ թե վիպակի մաս են կազմում, այլ հարակից տեքստեր են չափացում։ Նորեն նկարազարդումները և իտալացի հեղինակի նկարազարդումները շատ գեղեցիկ, շատ դուր են գալիս հարմարեցված էլի փոքրիկ ընթերցողի նոր ճաշակինը։ Առաջին անգամ հայերեն լույս է տեսել շոտլանդացի գրող Ջեյմս Մեթյու Բարիի ամենանշանավոր գործը։ 1911 թվականին լույս տեսած Փիթերը և Վենդին կոչվող պատմությունը նախ գրվել է որպես պիես և բեմադրվել լոնդոնյան թատրոններից մեկում։ Վիպակի կենտրոնում անանուն երկիրն է, կղզի, որ նշված չէ ոչ մի քարտեզի վրա։ Ընթերցողին այդ վայրը հասցնելու համար հեղինակն օգտագործում է տարբեր հնարքներ։ Կախարդական այդ կղզում հերոսները հանդիպում են Փերիների, ջրահարսերի, հնդկացիների ու ծովահենների, նրանց սպասում են անհավատալի արկածներ։ Ամբողջ աշխարհին Ջեյմս Մեթյու Բարին հայտնի է որպես Փիթեր Փենի մասին հեքիաթների հեղինակ։ Գրական հերոսը բազմաթիվ մուլտիպլիկացիոն և գեղարվեստական ֆիլմերի սիրված կերպար է։ Մեծանալ չցանկացող տղայի Փիթերի հետ հայ ընթերցողն արդեն ծանոթ է։ Մի քանի ամիս առաջ լույս տեսավ Փիթեր Փենը Քենսինգտոնի այգիներում վիպակը։ Ընթերցողին, իհարկե, ընթերցողների լայն շրջանակներին ավելի հայտնի այս երկրորդ հրատարակությունը Փիթերը և Վենդին, պարզ պատճառով թարգմանություն չի եղել, սրանք բարի առաջին հայերեն թարգմանություններն են, չեն եղել նաև ռուսերենով միջնորդավորված թարգմանություններ, պարզապես այս երկրորդ վիպակը հայտնի է շնորհիվ ամերիկյան անիմացիոն տարբերակի Walt Disney-ի և նորից հոլիվուդյան բավականին հայտնի կինոպատումի։ Չիպոլինոյի, Ալիսի, Փինոքիոյի, Ջելսոմինոյի և Փիթեր Փենի արկածների մասին պատմող գրքերը կարելի է ձեռք բերել Կոմիտաս 49 կոտորակ 2 հասցեում գործող Զանգակ գրախանութում և Երևանյան մյուս գրատներում։ Զանգակ հրատարակչությունը հունիսի 1-ից նախաձեռնել է ամառային ընթերցանություն ծրագիրը։ Երևանի և մարզերի գրախանութներում տնակ գրապահարաններից ընտրելով և գնելով ընդամենը 1 գիրք, ընթերցողը հնարավորություն է ստանում կարդալուց հետո այն անվճար փոխարինելով ծրագրում ընդգրկված 19 այլ գրքից որևէ մեկով ընթերցել 20 գիրք, նաև մասնակցել մոտ 30 գրական միջոցառումների։ Ամառային ճամփորդությունը գրքերի աշխարհում կշարունակվի մինչև օգոստոսի 31-ը։ Հերմինե Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Մշակութային ազդագիր։ Շվեյցարիայի Բազել քաղաքում բացվել է արվեստի հեղինակավոր Արտ Բազել տոնավաճառը։ 13 երկիր ներկայացրել է իր առաջատար պատկերասրահների նմուշները, որոնք ժամանակակից վարպետների աշխատանքներ են։ Այս օրերին Շվեյցարիայի մի շարք թատրոններ, թանգարաններ և արվեստի կենտրոններ հատուկ միջոցառումներ են կազմակերպում էլ ավելի հետաքրքիր դարձնելով տոնավաճառի ընթացքը։ Իսկ թե էլ ինչ նորություններ կան տեղական և միջազգային լրահոսում, կպատմենք մեկ տեսաշարով։ 11-րդ Ոսկե Ծիրանի բերքն այս տարի իսկապես ոսկե է լինելու։ Փառատոնի շրջանակում Երևան է այցելելու աշխարհահռչակ կորեացի կինոռեժիսոր Կիմ Կի-դուկը։ Ոսկե Ծիրանի արտամրցութային ծրագրերի շրջանակում կկազմակերպվի ռեժիսորի ֆիլմերի ռետրոսպեկտիվ ցուցադրություն։ Բացի այդ, Կիմ Կի-դուկը կպարգևատրվի Փարաջանովյան թալեր մրցանակով։ Ոսկե Ծիրանի արտամրցութային ծրագրերում կցուցադրվեն նաև Չինաստանի ամենահայտնի ռեժիսորներից մեկի՝ Ցզյաչ Ժան Կեյնի և իսրայելցի կինոռեժիսոր Ամոս Գիտայի ֆիլմերը։ Փառատոնը կնշի նաև վրացի կինոռեժիսոր Օթար Իոսելյանի 80-ամյակը, իսկ լեհ ռեժիսոր Քրիշտոֆ Զանուսի 75-ամյակի կապակցությամբ նրան կհանձնվի ամենայն հայոց կաթողիկոսի Եղեցի Լույս մրցանակը։ Մոսկվա կինոթատրոնում կայացել է Շքամուտք ֆիլմի պրեմիերան։ Ռեժիսորը Լուսինե Սարգսյանն է, պրոդյուսերը Արամ Շահբազյանը։ Շքամուտքը կարճամետրաժ 5 կինոնովելից բաղկացած ֆիլմ է, որտեղ պատմվում է անցյալ դարի 90-ականների իրականության, մարդկային հարաբերությունների, կորուստների ու ձեռբերումների մասին։ Կարճամետրաժ կինոնովելների գործողությունները շահկապված են։ Միևնույն շքամուտքի յուրաքանչյուր դրան հետևում ծավալվում է մարդկային ճակատագիր, որը կրում է 90-ականներն իր մեջ որպես պատճառ և հետևանք։ Ֆիլմի սցենարիստներն են Հարություն Հարությունյանը, Գնել Նալբանդյանը, Հովանես Թեգյոզյանը, Կարինե Խոդիկյանը։ Շքամուտք ֆիլմն արդեն կարելի է դիտել մեծ էկրանին։ Ավստրալիայում ցուցադրության է հանվել աշխարհի ամենափոքր գրքերից մեկը։ 62 տարի առաջ ստեղծված այս գիրքն ընդամենը 3.5 մմ լայնություն և բարձրություն ունի։ Այն 5 ցենտանոց մետաղադրամից էլ փոքր է։ Ձեռքով կարված նմուշն ունի կաշվե շապիկ, որի վրա ոսկով խաչ է նկարված։
Դրանում գրված է տերունական աղոթքը աշխարի 7 լեզուներով. Ամերիկյան և բրիտանական անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն, հոլանդերեն, իսպաներեն ու շվեդերեն։ Ամերիկացի արվեստաբաններից ու փորձագետներից կազմված խումբը Պաբլո Պիկասոյի վաղ շրջանի գլուխգործոցներից մեկի, The Blue Room-ի կապույտսենյակը նկարի տակ հայտնաբերել են թաքնված մեկ այլ կտավ, որում վսկապով մի տղամարդ է պատկերված։ Այս բացահայտումն արվել է ինֆրակարմիր ճառագայթների միջոցով, թե ով է կտավին պատկերված տղամարդը և ինչու է նկարիչ նրան քողարկել մեկ այլ կտավով, դեռևս հայտնի չէ։ Նշենք, որ կապույտ սենյակը կտավը Պիկասոն ստեղծել է 1901 թվականին Փարիզում։ Ակադեմիկոս, բժշկական ծառայության գեներալ գնդապետ Լևոն Օրբելին։ Նա աշխարհում առաջինն է բացահայտել կենթանի օրգանիզմների ֆունկցիաների զարգացման ողջ ընթացքը։ Այսօր Օրբելու մշակած սկզբունքները, որպես հզոր հետազոտական միջոցներ, լայնորեն կիրառվում են ժամանակակից ֆիզիոլոգիայում։ 1861 թվականի հունիսի 26-ին է ծնվել արևմտահայ գրականության խոշորագույն դեմքերից մեկը՝ մեծ նովելիստ Գրիգոր Զոհրաբը։ Կերտելով իրենց միջավայրով կենցաղով ու հոգեբանությամբ միմյանցից տարբեր հերոսներ, Զոհրաբը բացահայտում է մարդկային առարկների հոգեբանական դրդապատճառները, հասարակական ու կենցաղային հարաբերությունների չերևացող ցալքերը։ Ներփորեն մարդուներ աշխարհը թափանցելու Զոհրաբյան տաղանդը նրան բացառիկ է դարձնում ոչ միայն հայ, այլև համաշխարհային նորավեպի պատմության մեջ։ 1825 թվականի հունիսի 29-ին է ծնվել հայ դրամատուրգիայի դասական Գաբրիել Սունդուկյանը։ Նա առաջինն էր, ով հայ դրամատուրգիայում պատկերեց քաղաքային կյանքն ու կենցաղը, խորությամբ արծարծեց ընտանիքի և ամուսնության, կնոջ իրավունքների հարցերը, հայրերի ու որդիների փոխհարաբերությունը։ Սունդուկյանը դրամատուրգիա բերեց նաև հերոսներ հասարակության պարզ խավից, պատկերելով նրանց հոգսերն ու ձգտումները։ Այդ առումով կոթողային է Պեպո կատակերգությունը, հայ դրամատուրգիայի ամենասիրելի ստեղծագործություններից մեկը։ 1900 թվականի հունիսի 29-ին է ծնվել աշխարհահռչակ ֆրանսիացի գրող Անտուան դե Սենտ-Էքզյուպերին։ Իր ստեղծագործություններով Էքզյուպերին շարունակ սեր էր քարոզում կյանքի ու մարդկանց հանդեպ։ Նրա փոքրիկ իշխանահեքիաթն արդեն քանի տասնամյակ ընթերցողին ապշեցնում է համամարդկային արժեքների իր ընդգրկունությամբ, պարզ ու խորը քնարականությամբ։ Անգամ պատերազմի արհավիրքի մեջ Էքզյուպերին կարողանում էր գրել. «Աստված իմ, ես գալիս եմ քեզ մոտ, ես հերկել եմ հողը քո անունով, և դու պետք է հավաքես բերքը, ես կառուցել եմ տաճար, և դու պետք է ապրես այդ լռության մեջ»։ Այսօրվա համար այսքանն ենք պատրաստել, մշակութային նոր պատմություններով կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։